Ողջույն սիրելիներս, օրվա կարևոր ժամերն են եւ իհարկե մի փոքրել կանխատեսում փետրվարի 18-ի համար։ Բոլոր կենթանակերպի նշանների համար։ Հարգելի խոյեր, հիանալի օր է կյանքում փոփոխություններ անելու համար, մասնավորապես անձնական կյանքում։ Լուծեք ձեր տարաձայնությունները ձեր երկրորդ կեսի հետ։ Եվ իհարկե օգտագործեք օրը ձեր հարաբերությունները կառուցելու համար։ Ձեզ համար հիանալի երանգ է կարմիր գույնը։ Եվ իհարկե կարող եք ձեր հարցերը պլանավորել ժամը 14:00-ից մինչև 15:30 րոպե։ Հարգելի ցուլեր, միգուցե այսօր մի փոքր շփոթված լինեք, բայց ձեր միտքը ավելի կհստականա եւ ավելի վճռական կլինեք։ Եվ կարող եք օգտագործել այս հնարավորությունը՝ դասավորելու ձեր բոլոր ծրագրերը եւ նշելու ձեր յուրաքանչյուր կետը, որը ձեր մտքով է անցնում, օրինակ նոր նախագծերի համար։ Դրանք նախքան մոռանալը պետք է այսօր լավ կլինի, որ ամեն կետ գծագրեք, գծեք, գրեք ձեզ համար։ Եթե ձեր մտքերում, ձեր գլխում ունեիք որևէ կասկածներ, ապա այսօր դրանք կվերանան։ Այսօր մի գուցե այնպիսի պահեր լինեն ձեզ մոտ, որ կհասկանաք, թե ինչպիսին է իրական հաջողությունը։ Ձեզ համար կարևոր ժամեր եւ գույներ չկան։ Կողեք կրել, ինչ որ ցանկանում եք եւ անել այն, ինչ ցանկանում եք, որ ժամին, որ ցանկանում եք։ Հարգելի երկվորյակներ, այսօր ձեր կյանքը դրական ընթացք կունենա։ Հիանալի օր է կարևոր որոշումներ կայացնելու համար, որովհետև դուք կունենաք ձեզ անհրաժեշտ բոլոր ուղղորդումները։ Այսօր ընդունեք բոլոր քննադատությունները։ Իհարկե դրական ընդունեք եւ աշխատեք անհրաժեշտ փոփոխություններ իրականացնելու համար։ Յուրաքանչյուր կարևոր բան կարող եք պլանավորել 14:15-ից մինչեւ 16:00-ն։ Եվ իհարկե կարող եք գրել ձեզ վրա կանաչ երանգը։ Հարգելի խեցգետիններ, այսօր կարող է հյուրեր ունենաք։ Եվ իհարկե անսպասելի, բայց նրանք կգան ձեզ տեսնելու եւ անկասկած այս հյուրերը մեծ ուրախություն կպատճառեն ձեր տանը։ Եվ իհարկե պատրաստվեք, որովհետեւ ոմանց մոտ ձեր հյուրերը կգիշերեն ձեր տանը։ Իհարկե եթե չմնան ձեր տանը, ապա համենայն դեպս կմնան մինչեւ ուշ գիշեր։ Բայց իհարկե դա ձեզ կհանգեցնի ձեր գրաֆիկի խախտմանը։ Բայց իհարկե դուք կվայելեք այս հանգիստը ձեր հարազատների հետ և կանցկացնեք ձեր կյանքի լավագույն օրը։ Ձեզ համար ևս չկա ոչ ժամեր, ոչ էլ հագուստի երանգ, այնպես որ կրեք ինչ որ ցանկանում եք։ Հարգելի առուծներ, արդեն երրորդ օրն է անընդ մեջ, ես ձեզ զգուշացնում եմ, որ մի փոքր զսպեք, որպեսզի վեճեր չլինեն։ Միայն պետք է այնպես խոսեք, որ չվիրավորեք ուրիշներին, հատկապես աշխատավայրում, անկախ նրանից, թե որքան վրդովված կլինեք այսօր։ Պահպանեք սառնություն եւ իհարկե կենտրոնացեք ձեր աշխատանքի վրա։ Առավոտյան 7-ից մինչեւ 9-ը ընկած հատվածում դες համար բարենպաստ են եւ իհարկե կարող եք գրել թանաքագույն, հա, թանաքի կապույտ երանգը։ Հարգելի կույսեր, խնդիրը լուծելու համար կարևոր է իմանալ, թե որտեղ եւ երբ են սկսում ամեն ինչ դուրս գալ վերահսկողությունից։ Դուք միայն ավելի կոտարանաք ձեր սիրելիներից, եթե ձեզ պահեք ավելի ինչ-որ հիասթափությունից եւ զայրույթից դրթված, իրենց հետ ինչ-որ վատ վերաբերմունքի պատճառով։ Աշխատեք ամուր կապեր հաստատել ձեր սիրելիների հետ։ Մանուշակագույն գույնը այսօրվա հաջողակ երանգն է ձեզ համար։ Եվ իհարկե լավոր կունենաք, եթե կարևոր գործերը պլանավորեք 14:00-ից մինչև 15:00։ Հարգելի կշարքներ, այսօր դուք կցանկանաք հանգստանալ, վերալիցքավորվել։ Դուք աշխատասեր անձնավորություն եք, ով արժանի է հանգստի։ Պլանավորեք որևէ յուրահատուկ բան ձեր սիրելիների հետ եւ այն վայելեք լիարժեք։ 14:00-ից մինչև 16:00 ձեզ համար համարվում է բարենպաստ և պլանավորեք ձեր բոլոր գործերը այդ ժամին։ Եվ իհարկե օրվա երջանիկ գույնը ոսկե դեղինը։ Հարգելի կարիչներ, դուք ձեզ գոհ և բավարարված կզգաք։
Դուք այսօր կարող եք անակնկալ հանդիպում ունենալ ձեր հին ընկերների հետ, կարող եք հանդիպել նաև ինտերնետում։ Եվ այդ կարճ, անսպասելի վերամիավորումները ձեզ մեծ հաճույք կպատճառեն։ Կվերհիշեք ձեր հին լավ օրերը։ Եվ իհարկե վայելեք դրանք լիարժեք։ Ձեզ համար հաջողագույնը կարմիրն է, և 17:30-ից մինչև 18:30-ը ձեզ համար ամենահաջողակ ժամն է։ Հարգելի աղեղնավորներ, այսօր դուք բավականին էներգիայով լցված կլինեք։ Այսօր ձեր մտքերը վերջապես կկենտրոնացնեք որևիցե մի բանի վրա, և դուք որոշակի պատկերացումներ ձեռք կբերեք կարևոր հարցերի շուրջ։ Ձեզ համար խնդիրների լուծումներն այժմ արդեն շատ ակնհայտ կլինեն։ Դուք կգտնեք ճիշտ ուղին։ Եվ իհարկե 17:30-ից մինչև 18:30-ը ձեզ համար ամենահաջողակ ժամն է։ Եվ երանգը կարող եք գրել բաց կապույտ, այդպես գունատ կապույտ երանգը։ Հարգելի աջակցություններ, այսօր կստանաք հարգանք, ճանաչում, գովասանք։ Դուք պետք է գործի դնեք ձեր բոլոր գաղափարները և սկսեք աշխատել նոր բանի վրա։ Դուք կարող եք գոհ լինել ձեր կյանքի ուղուց և այն ամենից, թե ինչպես են ընթացել ձեզ մոտ։ Բայց մի թույլ տվեք, որ ձեր հպարտությունը ձեզանից խլի այդ ամենը։ Մոխրագույնը ձեր բարենպաստ գույն է, և իհարկե ժամը 9:15-ից մինչև 11:00 ձեզ համար բարենպաստ ժամանակներ են, և ձեր բոլոր աշխատանքները կարող եք պլանավորել այդ ժամանակ։ Հարգելի ջրհոսներ, ձեզանից ոմանք տարբեր պատճառներով կարող են գտնվել ստրեսի մեջ և հոգնած լինեն։ Այսօր հնարավորինս շատ հանգստացեք և ամեն գնով խուսափեք կոնֆլիկտներից։ Որոշ ժամանակ անցկացրեք մենակ ինքներդ ձեզ հետ։ Այսօր նաև կարող եք գրել մանուշակագույն, դա նարդոսի երանգն է, հետաքրքիր երանգ ունի դա։ Եվ իհարկե բարենպաստ ժամն է ձեզ համար 15:00-ից մինչև 16:00։ Հարգելի ձկներ, այսօր կարող եք մի փոքր տրամադրություն չունենաք, լինեք մի փոքր մռայլ և ընկճված։ Դուք շատ երազանքներ ունեք և մեծ ջանքեր եք գործադրում դրանք իրականացնելու համար։ Բայց այսօր դուք կզգաք, որ ձեր շուրջը կատարվող իրադարձությունները չեն օգնում այդ երազանքներն իրականություն դարձնելու համար։ Հարկավոր չէ անհանգստանալ, պարզապես հանգստացեք և տեսեք, թե ինչն է սխալ, և ինչ ուղիչ քայլեր պետք է ձեռնարկեք։ Մի կորցրեք ձեր հույսը, դուք կկարողանաք իրականացնել ձեր երազանքները։ Պարզապես վստահ եղեք ինքներդ ձեզ վրա։ Գծեք ձեր գործողությունների գիծը և աշխատեք դրանց վրա։ Ոչինչ չի կարող խանգարել ձեզ հասնել ձեր երազանքներին և նպատակներին։ Ձեզ համար կարևոր ժամեր և գույներ գոյություն չունեն։ Այսքանը սիրելին է, ձեզ մաղթում եմ խաղաղ և հանգիստ օր։